Իսրայելի տարբեր քաղաքներում 27 օր է չեն լռում պայթյունները։ Իրանական հրթիռները հասնում են Թել Ավիվ, Հայֆա, Ռամաթ Գան, Երուսաղեմ։ Տարբեր քաղաքներում օդային տագնապները դարձել են առօրյա, մարդիկ ստիպված են օրը մի քանի անգամ թողնել իրենց գործերը եւ վազել ապաստարաններ։ Այս պահին հասցրեցինք էվակուացնել մարդկանց, ովքեր փողոցում էին գտնվում։ Անկեղծ ասած, առավոտյան ժամը 7-ից 7-10 պակասից մինչև հիմա անդադար մի քանի րոպե մեկ տևողությամբ տագնապներ են հնչում եւ Հեզբոլլահն է կրակում եւ նաեւ Իրանն է հրթիռներ բաց թողնում մեր ուղղությամբ։ Թեպետ վերջին օրերին արձակվող հրթիռների քանակը որոշ չափով նվազել է, հարվածները շարունակում են անկանխատեսելի լինել։ Եթե նախկինում տասնյակ հրթիռներ էին կրակում, բաց թողնում, հիմա ավելի քիչ, 2-3 այսպես քանակն է հրթիռների կրճատվել, բայց օրեր կան, որ ասենք 2-3 տագնապ է լինում, օրեր կան, որ ասենք չգիտեմ, այսպես կատաղած սեղմում են կոճակները, բաց են թողնում տարբեր տեսակի մահաբեր հրթիռներ, այդ դեպքերը լինում են սովորաբար Իրանի բարձրաստիճան ղեկավարներից մեկին ոչնչացնելուց հետո սովորաբար իբր վրեժ են լուծում։ Իսրայելում զոհերի թիվը մոտ 2 տասնյակ է, նրանց թվում հայեր չկան, տասնյակ շենքեր վնասվել կամ փլուզվել են։ Ամենածանր իրավիճակը երկրի կենտրոնում է, Թել Ավիվում եւ շրջակա քաղաքներում։ Երուսաղեմում իրավիճակը համեմատաբար վերահսկելի է։ Երուսաղեմցիները առաջին անգամ են տեսել այս մի քանի օր առաջ, որ ասենք Սիոնի տարպասների մոտ ընկել էր հրթիռի կտոր, ասենք մարդիկ տեսնում էին, նկարում էին, այսպես ստրեսի մեջ են, սա մեր համար սովորական առօրյական բան է դարձել։ Հայկական թաղամասում մեծ ավերածություններ չկան, սակայն բնակիչները մի քանի անգամ իջել են ապաստարաններ օդային տագնապների պատճառով։ Երուսաղեմի հայոց պատրիարքությունը տեղեկացնում է, եկեղեցական արարողությունները շարունակվում են սահմանափակումներով։ Ներկայիս անվտանգային իրավիճակի տևողությունը դեռևս անորոշ է եւ առայժմ հնարավոր չէ ճշգրտել ավագ շաբաթվա եւ զատկական տոների արարողությունների վերջնական ժամանակացույցը։ Փետրվարի 28-ից ի վեր Հայաստան վերադառնալու աջակցության խնդրանքով Իսրայելում մեր երկրի դեսպանություն դիմել է 10 քաղաքացի, որից 8-ը վերադարձել է, 2-ն էլ կվերադառնան պայմանագրային պարտավորություններն ավարտելուց հետո, հայտնեցին ԱԳՆ-ից։ Իսրայելը որպես պետություն ունի բոլոր հնարավորությունները բայկարելու այդ հրթիռների դեմ, որոնք գալիս են հեռավոր Իրանից, բայց իրականությունը մի քիչ տարբերվում է, որովհետև մենք այս 3-4 օրերի ընթացքում տեսանք այնպիսի տեսարաններ, որ Իսրայելի մեջ առնվազն մեղմ ասած նորություն էին ժխտական առումով։ Սա անշուշտ Մերձավոր Արևելքի մեծ փաթեթի հետ կապ ունի։ ԱՄՆ-Իսրայել-Իրան պատերազմը ցնցում է նաև Լիբանանը։ Իրանի դեմ հակամարտության մեջ Բեյրութը ներքաշվեց, երբ Հեզբոլլահը բացեց հյուսիսային ճակատը Իսրայելի դեմ եւ սկսեց հրթիռային հարձակումներ Լիբանանի տարածքից։ Իսրայելի պատասխան հարվածների հետևանքով Լիբանանում զոհերի թիվը գերազանցում է 1000-ը։ Հեզբոլլահը որպես լիբանանյան գուսակցություն, որ գվայել է Իրանի ամբողջական նեցուկը, չունի առաջվա համաժողովրդային ու նաև ասեմ համաարաբական նեցուկը։ Սա ինչ կնշանակի։ Սա կնշանակի, որ այն ներհոսքը, այն գաղթականության ալիքը, որ ավելի քան 1 միլիոն լիբանանցիներ եկան եւ ասենք դարբեր ավելի ապահով շրջաններու մեջ գայք հաստատեցին, ադոնք պիտի դառնան խնդրեմ։ Լիբանանում պատերազմի հնարավոր ընդլայնումը նոր սպառնալիքներ է ստեղծում նաև այնտեղ ապրող հայկական համայնքի համար։ Հայությունը ի հեջուկս այլ համայնքների կամ ի դարբերություն ունի պետություն, այսինքն Հայաստանի քաղաքացի լինելու հանգամանքը Բեյրութում ապրելով, դա ես համարում եմ առավելություն։ Իսկ անոնք, որոնք էթնիկ հայեր են եւ քաղաքացիներ չեն Հայաստանի, ինչ որտեղ մտահոգություններու իրենց ցուցակը նվազ է, որովհետեւ ինչ որտեղ իրենք ունին երգիրը, որ Հայաստանի Հանրապետությունն է, որ գրնան գարչիլ։ Փորձագետի դիտարկմամբ ստեղծված իրավիճակում ավելի ակնհայտ է դառնում Հայաստան-Սփյուռք-Ամուր կապի կարևորությունը։ Վոլոդիա Մուշեղյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։